Լիբանանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Վահագն Աթաբեկյանը 2023 թվականի մարտին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի Իգուքի և Եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես շարժական գույք, դեսպանը հայտարարագրել է 2006 թվականի արտադրության Lexus Magnishi ավտոմեքենա, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան Եկամուտ, Աթաբեկյանը հայտարարագրել է 52,388 դոլար աշխատավարձ արտաքին գործերի նախարարությունից։ 2022-ի տարեվերջում նրա բանկային հաշմի եղել է 900,000 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 14,000 դոլար։ Աթաբեկյանը հայտարարագրել է նաև 22,000 դոլար անշարժ գույքի վերանորոգման համար կատարված ծախս։ Դեսպանի կինը Նարինե Թորոսյանը հայտարարագրել է միայն համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Դավթաշեն վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։